sad and ashamed and Ծագումով հայ աշխարհահռչակ փոփաստեղ Շերը հրաժարվել է մասնակցել Սոչիի ձմեռային օլիմպիադայի բացման համերգին։ Նա ասել է, որ այդպես իր բողոքն է հայտնում Ռուսաստանում սեռական փոքրամասնությունների իրավունքները ոտնահարող օրենքների ընդունման կապակցությամբ։ Շերը խոստովանել է, որ ունի ռուս հրաշալի բարեկամներ, սակայն իր համոզմամբ հնարավոր չէ տեսնել այն ամենն, ինչ անում են Ռուսաստանի իշխանությունները եւ լինել բարի կամքի դեսպան, մերժելու ոճը դժվարությամբ է կայացրել։ Հավանաբար ինձ այլևս երբեք չեն հրավիրի մասնակցել օլիմպիադայի, դժվար էր ասել ոչ, բայց մյուս կողմից մեկնել չես կարող, սիրտդ դա արգելում է։ Ռուսաստանում ամբրան ընդունվել են համասեռականների իրավունքները սահմանափակող վիճահարույց օրենքներ, իրավապաշտպանները առաջարկել են բոյկոտել Սոչիի Օլիմպիադան։ Հոլիվուդի հայտնի աստղերի մի մեծ խումբ արձագանքել է այդ կոչին եւ հայտարարել, որ չի մեկնի Սոչի։ Շերի իրական անունն է Շերիլին Սարգսյան։ Ռոյտերը հայտնում է, որ Շերը սեպտեմբերի 24-ին կթողարկի իր նոր ալբոմը, որի անունն է Closer to the Truth, ավելի մոտ ճշմարտությանը։ Ալբոմի առաջին երգն է Woman's World, կանանց աշխարհը։ Այս երգը հիմա բարձր տեղեր է գրավում Billboard-ի ցանկում։